Վերջին անգամ Ղուլուբաբում 96 թվականին էի եւ շատ քիչ մարդիկ էին գալիս այստեղ, հիմա 2021 թվական եւ խայտառակություն, սրբապիղծ մարդիկ, որոնք որ այս հնադարյան եկեղեցում ուղակի իրենց անուններն են գրել, անգամ խաչի վերևը, չգիտեմ, իսկապես շատ շատ ամոթալի երևույթ է սա, ինչպես կարելի այսպես վերաբերվել եկեղեցում, հնադարյան եկեղեցում, ինչպես, հետո լացում ենք, երբ որ կորցնում ենք եկեղեցի կամ թշնամին քանդում է, այս էլ է թշնամին քանդել, թշնամին է եկել գրել, հայատար, նորմալ է այս ամեն ինչը, ուր են մարդիկ, ովքեր որ պետք է զբաղվեն այս ամեն ինչով, զբաղվեին այս ամեն ինչով, ես չգիտեմ սա ինչա, սարսափելի է սա, սա ուղղակի սարսափելի է, ամոթ ամեն մեկիդ, ում անունը այստեղ գրած է, ամոթ, ամոթ, ես ասում եմ այստեղ, ես վերջին անգամ 1996-97 թվականին է և չկար նման բան, որտեղ շատ մարդիկ այստեղ չէին գալիս, շատ կենտ մարդիկ էին գալիս, ասնում այս հնավոչ, հնադարյան, հայկական եկեղեցին ու Ղուլուբաբում, չգիտեմ, չգիտեմ.